մենք պետք է հասկանանք, թե ոնց հայտնվեցինք այս իրավիճակում, որ ունենալով մենք երկու ճանապարհ կապող Մայր Հայաստանի եւ ընդհանրապես արտաքին աշխարհի հետ, հայտնվեցինք այդպիսի իրավիճակում, որ ճանապարհ չունենք եւ մեր միակ ճանապարհը, այսպես ասած, մեզ ցույց են տալիս աղդամով, չգիտեմ, ադրբեջանական այլ տարածքներով. Այս պահին մենք ունենք ոչ թե ճանապարհ, մենք ունենք միջանցք, որը 22 թվականի օգոստոսին այս իշխանությունների թեթև ձեռքով հանձնվեց այդ միջանցքը, և դիմացը վերցրեցին այլ ընտրանքային ինչ-որ ճանապարհ, և այսօր այդ ճանապարհը ադրբեջանցիների կողմից փակած, ընդհանուր հումանիտար բեռներ չեն կարողանում տեղափոխել։ Եթե մենք վերցնենք այս կոնտեքստում, ապա Շառլ Միշելը այն ծրագիրն են կյանքի կոչում, որը իսկ 18 թվականից սկսած աշխատում է մեր դեմ, հայ ազգի դեմ, դա Արցախի գոյապայքար, արցախյան պայքարը, դա համազգային պայքար է, եւ մենք տեսնում ենք, երբ որ Ադրբեջանը արդեն փորձում է փակել Արցախի էջը, նա չի փակում հայկական հարցը, նա այլ տարածքների, Հայաստանի Հանրապետության այլ միջանցքների հայտ է ներկայացնում, որ այո, Երևանը իր Երևան անվանելով, Զանգեզուրը պատմական Ադրբեջանի տարածք անվանելով եւ այլ եւ այլ, այսինքն 18 թվականից սկսած հայկական կողմը սկսել է զիջողական կեցվածքով կատարել արտվողական կեցվածքով զիջումներով հանդիպումներ ունենալ թե Եռակողմ, ձեր ասած Բրյուսելում, թե մնացած բոլոր հանդիպումները, հաշվի առնելով, որ 20 թվականի մեզ գիտակցաբար տարան պարտության, և այսօր այդ պարտության խարանները դեռևս շարունակում են հայ ազգի ճակատագրի մասով բանակցություններ վարել, ունենալու ենք նաև քաղաքական դաշտում պարտություններ, և այստեղ հարցը ոչ Շառլ Միշելն է, ոչ էլ այլ երկրի, այսպես ասենք, առաջի դեմքը, այստեղ մեր խնդիրը հենց հայ ազգը ներկայացնողն է, և եթե հայ ազգը ներկայացնողը հայ ազգի շահից չի խոսում, այլ նրան պարտադրում են կատարել այն ամենի, ինչ նա այսօր կատարում է մեր ազգի գլխին, մենք որևէ այլ երկրի առաջնորդից նեղանալու իրավունք չունենք։ Պան Գալստյան, այդ նույն օրը Ռուսաստանի արտգործնախարարությունը մի հաղորդագրություն տարածեց, որտեղ նշեց, որ Հայաստանի կողմից Լեռնային Ղարաբաղը ճանաչվել է Ադրբեջանի մաս, ինչը փոխել է հիմնարար պայմանները, որոնց ներքո ստորագրվել է 2020 թվականի նոյեմբերի 9-ի հայտարարությունը, և ռուսական կողմը պնդում է, որ այդ պայմաններում Ղարաբաղի հայ բնակչության ճակատագրի պատասխանատվությունը չպետք է տեղափոխվի երրորդ երկրների վրա, և անհրաժեշտ է անհապաղ սկսել Բաքվի և Երևանի միջև խաղաղության պայմանագրի նախապատրաստումը, հիմնվելով նախկինում ձեռք բերված պայմանավորվածությունների վրա, և առաջարկեց նույնիսկ Մոսկվայում կազմակերպել արտգործնախարարների Եռակողմ հանդիպում, հետո արդեն ավելի բարձր մակարդակով հանդիպում, որտեղ կքննարկվեն այդ թվում խաղաղության պայմանագրի համաձայնեցման հարցը։ Ինչպես եք մեկնաբանում Ռուսաստանի արտգործնախարարության այս հայտարարությունը? Ես որևէ մեկի հայտարարությունը չեմ ուզում հիմա մեկնաբանել, այլ ես իմ տեսակետը կասեմ, ձեր ասածը եւ այդ հայտարարությունը եւս մեկ անգամ գալիս է ապացուցում այն միտքը, որ ես նոր արտահայտեցի, որ եթե հայ ազգի ներկայացուցիչը հայկական շահերից հանդես չի գալիս և փորձում է հայկական, այսպես ասենք, կողմի պատասխանատվությունը բարդել մեկ այլ երկրի վրա, ապա դա բնական է, որ իհարկե ինչքան մենք փորձենք մեղավորներ մանգալ, ապա գալու է, հասունանալու է մի պա, որ այդ մեղավորները խոսալու են, և իրականում ինչ է կատարվում այդ բանակցությունների ընթացքում, թե հայկական կողմը ինչպիսի հայտարարություններ է անում, և այդ հայտարարություններն են հենց վնասում
Արցախի հարցին կամ համահայկական համազգային այս մեր խնդրի լուծմանը, ապա դա ամենևին զարմանալի չէ եւ մենք բազմից ենք ասել, եթե Հայաստանը կամ ընդհանրապես հայկական աշխարհը, Արցախ, Հայաստան, Սփյուռք, եթե մենք չենք մտածում մեր անձնական երաշխիքները, մեր հայ ազգը պետք է լինի հայկական տարածքների երաշխավորը, հայ ազգի ժողովրդի անվտանգության երաշխավորը, եւ եթե փորձում ենք մենք սա բարդել մեկ այլ երկրի վրա, ապա իհարկե ունենալու ենք այսպիսի իրավիճակ։ Այլ բան է, եթե այլ երկրի օգնությամբ ենք մենք ինքներս մասնակից է լինում մեր անվտանգության ապահովմանը, դա այլ հարց է, այլ կոնտեքստում է քննարկվում։ Եթե, նորից եմ կրկնում, Նիկոլ Փաշինյանը խոսում է մի քանի տարիների տարբերությամբ Արցախը, Հայաստանը եւ վերջ, հիմա կարելի է ասել, ասում է ճիշտ հակառակը, որ Շուշին ոնց կարող է լինել հայկական, կամ չգիտեմ նման անհեթեթություններ է դուրս տալիս, կամ էլ ճանաչում է Արցախ-Ադրբեջանի կազմում։ Այո, իհարկե, իմ լեզուն չի պապանձում այդ արտահայտությունը անել, բայց նման առաջնորդ ունենալով մենք կորցնելու ենք նաև ունեցածը, եւ ունեցածը միայն Արցախի մասին չէ, մենք հայկական շահը, երբ որ մենք չենք կարողանում առաջ տանել կամ մենք հանդես չենք գալիս հայկական շահերից, ապա մենք որևէ այլ պետությունից նեղանալու կամ, այսպես ասած, մեղավոր մանգալու իրավունք էլ չունենք։ Մենք մինչև մեր ներսում չկարողանանք համախմբվել եւ ունենալ այնպիսի իշխանություններ, որոնք կմտածեն հայ ազգի համար, այլ ոչ թե իրենց իշխանությունը երկարաձգելու համար, այդ ժամանակ ունենալու ենք հաջողություններ։ Պան Գալստյան, մի քանի օր է Արցախում համաժողովրդական անժամկետ շարժում է սկսել ընդդեմ Արցախի շրջափակման, ընդդեմ Ադրբեջանի հետ բռնակցման։ Երեկ էլ Արցախի նախագահ հայտարարեց, որ միանում է նստածույցին Արցախի ազգային ժողովը, ի նախագահը նույնպես միացավ։ Ինչ տպավորություններ ունեք, իսկապես սա լուրջ պայքար է, թե ինչ որ իմիտացիա է ուղակի։ Ամենայն դեպս կան կասկածներ, որ ամեն ինչ ազնիվ չէ ու թափանցիկ չէ։ Եթե մենք այս ամենը իմանալով, թե ինչի համար, ինչ պատճառներով, ով է մեղավորը, ով է պատասխանատուն, որ մենք հայտնվել ենք այս իրավիճակում, եւ գնահատականներ չտանք ստեղծված իրավիճակին կամ այս իրավիճակում հայտնվելու մեղավորների անունները չհնչեցնենք, իհարկե սա իմ կարծիքով կարող է, ոչ թե կարող է, այլ կասկածների տեղիք է տալիս, որ մտածել, որ իմիտացիա է, քանի որ, նորից եմ կրկնում, հստակ չկան այն մեղավորների ու պատասխանատուների անունները, որոնք պետք է հնչեին։ Դուք նկատի ունեք Հայաստանի իշխանություններին։ Իհարկե, այսօր մենք տեսեք, ասում եք Ռուսաստանի արտգործնախարարության հայտարարությունը, Շառլ Միշելի հայտարարությունը, եւ այս ամենը, եթե մենք ուզում ենք, փորձում ենք միջազգային հանրությունից պահանջատեր լինել, ապա շատ հանգիստ նույն միջազգային հանրությունը մեր հակափաստարկ որպես վերելու է, որ ընդհուպ Հայաստանն է ճանաչում Արցախը Ադրբեջանի մաս, եւ մենք պետք է համակերպվենք, չգիտեմ, եւ ստեղծված իրավիճակում ելքեր գտնել, արդեն իսկ ելնելով նոր իրողություններից։ Բայց եթե մենք դատապարտում ենք այդ քայլերը, որ մեզ փորձում են բռնացել Ադրբեջանին, եւ մենք չենք շեշտում, թե ում վարած քաղաքականության կամ ում գործնեության կամ անգործության արդյունքում մենք ունեցանք այսպիսի իրավիճակ, եւ շարունակելով նրան չդատապարտել, դա անուղղակիորեն թույլ է տալիս նրան շարունակել իր այդ վարած քաղաքականությունը, այսինքն Նիկոլ Փաշինյանին։ Եթե մենք հստակ չենք ասում,
մենք ասելով հասկանում եմ Արցախի իշխանությունները իդեմս Արայիկ Հարությունյանի, հստակ չի ասում դու իրավունք չունես խոսել որպես Հայաստանի նախագահ վարչապետ, որ Արցախը կարող է լինել Ադրբեջանի կազմում, քանի որ դա հակասում է Գերագույն խորհրդի որոշմանը եւ քո ընդունած ցանկացած նմանատիպ որոշում ստորագրված կամ կնքված պայմանագիր հակասահմանադրական է լինելու եւ հայ ազգը քեզ չի ներելու, անուղակիորեն նրան թույլ ենք տալիս շարունակել նման գործելավոճով տանել Արցախը բռնադեպի Ադրբեջանի բռնացմանը։ Ես հույս ունեմ, որ վաղը, մյուս օրը կամ մոտ օրերին նրանք ավելի հստակ, ավելի պարզ շիտակ ներկայացնելու են հանրությանը, ներկայանալու են հանրությանը այս մոտեցումներով եւ հանրության մեջ արդեն իսկ եթե մենք զգանք, որ այս ամենը պարզ ու շիտակ է, շատ ավելի լայն շրջանակներ են միանալու այս շարժմանը։ Բայց տեսնում ենք, որ Հայաստանում զուգահեռ կազմակերպվող Արցախի, այսպես ասենք, կառավարության ներկայացուցիչները նույն ձև խուսափում են մեղավորների անունները տալուց։